Մոտեցիր, փետրվարի 29-ը։ Մարդիկ ինչքան քիչ գաղափար ու ինչքան չնչին հասկացողություն ունեն, որ ես էլ կարիք ունեմ սիրո ու ընկերակցության։ Ես եկա մարդկանց ինձ քաշելու, և ինչքան հաճելի է զգալ, որ սրտերը մեծ սիրով են ինձ գալիս ոչ այնքան օգնության համար, որքան հաճելի ընկերակցության։ Շատերը գիտեն, թե ինչ է հարկավոր մարդուն, բայց քչերը գիտեն, ինչ է հարկավոր Քրիստոսին։